Ռուսաստան մեկնել ցանկացող քաղաքացիները հացադուլ են սկսում կառավարության շենքի դիմաց։ Նրանք պահանջում են կամ ցամաքային կամ օթային ճանապարհով թույլատրել 200 քաղաքացիների մուտքը Ռուսաստան։ Մենք ամսից ավել է պայքարում ենք ուրեմն նման խնդրի շուրջ։ Հասկացանք, որ այդքան էլ մեր ձայնը լսելի չի, որոշեցինք գնալ ծայրահեղ քայլի, այսինքն հացադուլի։ 3 ժամը 18:00-ից սկսել ենք մեր հացադուլը 20 հոգով, եւ ուրեմն այսօր արդեն մեր պտուղները քաղում ենք։ Եկան, ասեցին, վարչապետը 2 հոգու հանդիպում է ցանկանում զրուցելու։ Քաղաքացիներին այսօր ընդունել է վարչապետը եւ խոստացել, որ հարցը կքննարկվի հոկտեմբերի 9-ին Երևանում կայանելիք Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստում։ Ուրեմն վարչապետի հետ հանդիպել ենք, քննարկել ենք այս խնդրի լուծումը, թե ինչ լուծումներ հնարավոր է, ոնց է հնարավոր։ Վարչապետը նախ մեզ ասեց, որ այս պահին երկրի համաճարակային վիճակի հետ կապված հնարավոր չէ սահմանների վերաբացումը, եւ մենք առաջարկել ենք փուլ առ փուլ լուծումների տարբերակ։ Վարչապետը մեզ ասեց, որ ինքը հետևողական կլինի, կփորձի ամեն ինչ անել, որպեսզի այդ տարբերակը աշխատի։ Շարունակելու ենք այնքան, մինչև մեզ կոնկրետ ժամանակ չասեն, օրինակ այս ինչ օրը ժողովուրդ ջան, թող գան 1 սամալյոտ կամ 5 ավտոբուս ժողովրդին ուղարկեն գնան։ Եթե ես մի ամսից ավել ամենք էստեղ գորում գոչում ենք ու ինքը այսքան ժամանակ չեր իջել, то есть չեր զրուցել մեր հետ, այսօրվա պահով, որ ինքը արդեն տղաներին կանչելա, զրուցելա հետ, ինչ որ արդեն էտի հույսը արդեն 50, ոնց որ 50-50 հույսով ենք, լավատեսենք, նախորդ իրենք շնորհակալություն ենք հայտնում, որպեսզի պատասխանը լինի դրական, եւ բոլորս գնանք հասնենք մեր գործին, մեր երեխաներին։ Իսկ մինչ այդ քաղաքացիներին օգնության ձեռք է մեկնել բարերարը, ով առաջարկում է աշխատանք եւ կացություն միջ խնդրի կարգավորում։ Իբրև գործարար, ես պատրաստակամ եմ իմ կապերով այսպես ժամանակավոր աշխատանքի տեղավորել, նաև ինչ որ բնակարանային խնդիրներ լուծել, նաև հասցեական մարդկանց հետ զրուցել, շահառուների հետ զրուցել, հասցեական օգնել, ոչ թե խնդիրը կլուծվի, ոչ թե սահմանները կբացվի, մարդիկ կգնան իրենց աշխատանքին։